Սա 5-րդ պատարակն է, որ տեղի ունենում վարչապետի մասնակցությամբ, բայց նաև տեսնում ենք, որ քահանաները, որոնք պատարակ են մատուցում, արդեն կարգալույծ են լինում, Տեր Արամինդը արդեն կարգալույծ են արել, Տեր Թադեին կանչել են կարգապահական հանձնախումբ, ձեր կարծիքը դրա մասին։ Կարգալույծ եղած մարդիկ չեն կարող կարգալույծ անել, շուտով այս բոլոր մարդիկ իրենց արժանի տեղը կունենան մեր եկեղեցական համակարգում, իսկ կարգալույծ եղած սրբապիղծ մարդիկ էլ իրենց արժանի տեղը կունենան համապատասխան վայրում։ Վարչապետը այս պատարակները կոչում է նորոգման պատարակներ եւ ինչքան կշարունակվի, ճիշտ է վարչապետը չի կասկածում, որ Կտրիչ Ներսիսյանը մի օր լքելու է վեհարանը, ձեր կարծիքով դա երբ տեղի կունենա։ Կտրիչ Ներսիսյանը ընդհանրապես մարդը, որ գտնվում է ֆիզիկապես այդ տարածքում, իհարկե դա ուզուրպացիա է ըստ էության, բայց բնականաբար ոչ մեկ չի կարողացել ժողովրդի կամքին դեմ գնալ, առավել եւս երբ որ հայ առաքելական եկեղեցու կանոնները սրբապղծված են ինչ-որ մարդկանց կողմից, հետևաբար այդ մարդիկ գնալու են այդ տեղից, ֆիզիկապես լքելու են այդ տարածքը եւ դա ժամանակի հարց է, ինչքան ուշ այնքան ավելի խայտառակվելով եւ միայնակ։ Եվ նաև ընդդիմադիրների մեղադրանքները Տեր Արամին մեղադրում էին, որ նա կարգալույծ եղած է, չի կարող պատարակ անել, ֆեյք է այդ պատարակները, բայց դրան հաջորդող այն հոգևորականները, որոնք պատարակ էին անում, կարգալույծ եղած չեն դեռ։ Եվ նաև նրանք սկսում են հաշվել պատարակի եկող մարդկանց։ Սա հանրահավաք չէ, ըստ էս։ Սա բնականաբար հանրահավաք չէ եւ եթե մենք ուզենանք հանրահավաք անենք, այնքան մարդ կհավաքենք, որ ընդդիմադիրների դունչը կախ կմնա, բայց մենք սա պատարակ է բնականաբար պատարակին գալիս են այն մարդիկ, ովքեր որ սովորաբար գալիս են եւ օրինակ այստեղի մարդիկ են գալիս պատարակի, որոնք հանրահավաքի չեն գալիս օրինակ սովորաբար, այսինքն սա լրիվ ուրիշ գործընթաց է։ Եվ նաև այն, որ Խաչիկ գյուղում պատարակը մատուցեց թեմակալ առաջնորդը, սա խոսում է նրա մասին, որ այլ եպիսկոպոսներ եւս կմիանան այս ամենին։ Այս process-ը անկասելի է, այս եկեղեցին էլ ըստ էության process-ի նոր մասնակից է, եկեղեցու հոգևորականներն էլ, հետեւաբար այս process-ը անկասելի է եւ ես կարծում եմ, որ ի վերջո հասնելու ենք նրան, մնալու է միայն Կտրիչ Ներսիսյանը մի քանի հոգու հետ մայրաթոռում եւ ստիպված լինի ինքն էլ այդտեղից հեռանա, ես կրկնում եմ, այդ մարդը ընդհանրապես ֆիզիկապես է զբաղեցնում եւ նա կաթողիկոս չէ, որովհետեւ ուղղակի չի կարող կաթողիկոս լինել, որովհետեւ երեխաներ ունեցող մարդիկ չեն կարող լինել կաթողիկոս, տարբեր տեսակի սրբապղծությունների մեջ ներգրաված մարդիկ չեն կարող լինել arczepiskopos-ներ, եպիսկոպոսներ, հետեւաբար այս համակարգի մաքրելը դա առաջին հերթին պարտավորություն է, պարտք է մեր համար, հանուն մեր եկեղեցու, հանուն հայ առաքելական մեր սուրբ եկեղեցու։ Շնորհակալություն, իսկ հոգևոր իմաստով այս պատարակներին մասնակցելը ձեզ ինչ է տալիս, փոքր այդ Տեսեք, ես անկեղծորեն կլինեմ, ես մինչև այս ընդհանրապես երևի մի 2-3 անգամ եմ պատարակի մասնակցել եւ ընդունում եմ դա նաեւ դա էլ իմ այսպես ասած բաստողումներից մեկն է եղել եւ սա ինձ համար առաջին հերթին հենց հոգեվոր առումով շատ այդպես հետաքրքիր զգացողություն է ունենում ամեն անգամ երբ որ այդ գործընթացը նա պատարակը մատուցվում է եկեղեցու խոսքը լսում ես եկեղեցականների խոսքը լսում ես որում նաեւ իր բովանդակությամբ նաեւ շատ հետաքրքիր է եւ այս առումով կարծում եմ որ ինքը անձնապես շատ այդպես ասած հոգեվոր մեծ բավարարվածություն է ստանում բայց նաեւ զուգահեռ ես հասկանում եմ որ անում ենք մի հատ շատ ավելի մեծ գործ քան անձնապեսն է որովհետեւ այդ մեծ գործը հետեւյալն է սրբապղծության մեջ ներգրաված մարդկանցից հայ առաքելական սուրբ եկեղեցու ազատագրումը այսինքն ի վերջո հասնենք մի իրավիճակի որ հայ առաքելական եկեղեցու ուրեմն հոգևոր առաջնորդությունը զբաղեցնեն մարդիկ, որոնք որ չեն խախտել եւ չեն խախտում իրենց ամենօրյա գործունեությամբ, հա։ Սա է միակ բովանդակությունը այս ամեն ինչի եւ սա այս process-ը այս առումով կարելի է ասել երկակի բավարարվածություն է տալիս եւ անձնական, այսպես ասած հոգևոր բավարարվածություն եւ շատ ավելի կարեւոր ու մեծ այն է, որ հայ առաքելական եկեղեցին ազատենք մարդկանցից, որոնք իրավունք չունեին զբաղեցնելու այդ դիրքը եւ իրավունք չունեն հանրապես վեհարանում գտնվեին։
Բարև ձեզ Տիկին Ղազարյան, սա արդեն 5-րդ պատարակն է, որ վարչապետի մասնակցությամբ է տեղի ունենում, Տեր Արամին արդեն կարգալույծ արեցին, Տեր Տադեին կանչել են կարգապահական հանձնախումբ, ինչ եք կարծում, հերթական անգամ ականատես կլինենք քահանայի կարգալույծ լինելու։ Միանշանակ ես նույնիսկ զարմացել եմ, թե ինչու այսքան ուշացավ Տեր Թադեի կարգալույծ անելը, կարծես մի 2 շաբաթ ավել տևեց, ավելի շուտ էի սպասում, բնականաբար իրենց հերթականությամբ այսպես քահանաներին կարգալույծ են արում, ես ուղղակի ուզում եմ հասկանամ այսպեսով այս քայլերով իրենք եկեղեցին ավելի չեն թուլացնում, թե ուժեղացնում են, կարծեմ պատճառներից մեկը, որ նշել եմ, որ կաթողիկոսի անունը չի հիշատակել, բայց ես ոնց նայում եմ պատարագի այն ուղեցույցը, որ ինքս էլ ունեմ, դրա մեջ ոչ մի կերպ նշված չէր կաթողիկոսի անունը, չգիտեմ որտեղ պետք է ասեն, ամեն դեպքում ընթացակարգը այդքան էլ լավ չեմ պատկերացնում, բայց նույն մոտեցմամբ ես չեմ հասկանում այս դեպքում Արշակի դեպքում ինչի է ուշանում Արշակին կարգալույծ անելու process-ը, թե Արշակին ամեն ինչ կարելի է, իսկ մյուս քահանաներին ոչինչ չի կարելի, եւ թերևս սա է պատճառը, որ հերթականությամբ տեսնում եք իրականում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պատարակ մատուցելու համար այսօր մեր քահանաները ենթարկվում են այսպիսի անարդար որոշումների։ Վարչապետը այս պատարակները կոչում է նորոգման պատարակ եւ կասկած չի հայտնում, որ մի օր Կտրիշ Ներսիսյանը լքելու է վեհարանը։ Ըստ ձեզ դա մոտ ապագայի հարց է, թե երբ։ Դա որ աներկբա լինելու է, ոչ մեկ դրանում կասկած չունի եւ այն աջակցությունը, որ մենք ունենք այսօր մեր քահանաների կողմից, դրա վառ ապացույցն են եւ դրա համար էլ այո, մենք գիտենք թե ինչ արատավոր երևույթներ են ու ականատես ենք լինում օր-օրի, թեպետ այդ կարգալույծ անելու process-ն էլ է դրա վկայությունը, որ իսկապես մեր եկեղեցին նորոգման կարիք ունի եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով։ Եվ նաև ընդդիմադիրները Տեր Արամի մասնակցությամբ պատարակները համարում էին կեղծ, fake, քանի որ համարում էին, որ Կտրիշ Ներսիսյանն նրան կարգալույծ է արել, իսկ նրանից հետո որտեղ որ եղել է, օրինակ հենց նույն Խաչի գյուղում, նույնիսկ թեմակալ առաջնորդի մասնակցությամբ դրան ինչ են ասում։ Հիմա չեն հասցնում ուղղակի այդ արագությամբ այդքան է կազմակերպված չէ, որ հասցնեն կարգալույծ անեն բոլոր նրանց, ովքեր անհնազանդության քայլ են փորձում ցուցադրել, բայց ես կարծում եմ, մարդիկ փրկության կոչ են ձայն են բարձրացնում եւ մենք էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ հետևորդներ Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու պետք է օգնենք մեր հարազատներին եւ ես կարծում եմ այս առումով անտարբերությունն է, որ ամենավտանգավոր բանն է ցանկացած հարաբերություններում, եթե կաթողիկ քահանաները կոչ են բարձրացնում, ձայն են բարձրացնում եւ իսկապես այս ամեն մարզում տեղի ունեցող պատարակները, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մատուցում են, վերանանք մի պահ, որ նաեւ վարչապետն է եւ մենք ենք մասնակցում, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, եկեղեցու հետևորդ ենք, պատարակ մատուցելու համար կարգալույծ են արվում, հետեւաբար իրապես ունեն օգնության կարիք եւ պաշտպանության կարիք։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։